Նյութերն մեր հայացքը սկան անխիղճ է տարել։ Դեկտեմբերի 31-ին եկան ծնողները բոլոր կանաց, արհամարին չեկան, հիմի նույնպես հիմի։ Հիմա մենք սենց օրերով կկանենք, հետ չի խանգարի։ Եթե մեր երեխեքը փակու կտանջվին ու չեն կարող վերադարձնել մեր պետությունը, մենք է թող ստեղ տանջվին, իրանք է վերևները հայտարարել։ Ձաների մեջը ցուրտ ցրտին սոված ծառը չեք էլ կարելի մարդկանց սենց տանջել, վերջը մայր են, փոքարտ են։ Իրանք չգիտեն, որ մայրերը ինչի են ընդունակ, ինչեր են կարողանեն իրանց երեխաների համար։ Մեղ չեն էլ, մի հատ նայեք ինչ կկատարվի։ Արհամարում են ծնողներին, այն ժամանակոր ընտրություններ լավ են խնդրում, որ արեք ընտրեք, եկան, կընտրինք, ամեն ինչը հույսով, իսկ հիմա ոչ հույս ունենք, ոչ մի բան չունենք։